Հայոց ցեղասպանությունից գրեթե 100 տարի անց 2014 թվականին Իրաքի եզդիաբնակ Շանգալ նահանգում ցեղասպանության զոհ դարձան մի քանի հազար եզդիներ, գերեվարվեցին հազարավոր կանայք եւ երեխաներ։ Կորցրեցինք Սիրիայում մոտ 30,000 եզդիներ, Իրաքում Շանգալի տերիտորիայում կորցրեցինք մոտ 30,000 եզդիներ, որ մնացածն էլ այսօր Փախստանականի պես ոչ տեղ, ոչ տուն, ոչ տեղ, ոչ ուսում, ոչ կարդալ, ոչ մի բան չունեն։ Դա դժբախտություն է։ Մենք կոչ ենք անում ամբողջ աշխարհում, որ այդպիսի դեպքեր չլինեն։ Ողբերգական դեպքերից 5 տարի անց Հայաստանի եզդիները միջազգային հանրությանը կոչ են անում դատապարտել արյունալի ոչրագործությունը նոր դեպքերը բացառելու համար։ Եթե 100 տարի առաջ Թուրքիայում հայերի ցեղասպանությունը ժամանակին դատապարտվեր եւ ընդունվեր միջազգային բոլոր հանրությունների կողմից, գերդերությունների կողմից եւ հենց թուրք ժողովրդի կողմից, ուրեմն այսօր այդ ցեղասպանությունները չեն լինի։ Նախորդ տարի ազգային ժողովը եզդիների ցեղասպանությունը դատապարտող օրինագիծը ընդունեց միաձայն։ Նանե Մանուկյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվականի համար։